Քրեական գործում մենք չենք գտել որևէ ցուցմունք, որը կհիմնավորի այն մեղադրանքը, որ առաջադրված է կապված Սահմանադրական դատարանի անդամների նկատմամբ գործադրված ճնշումներին։ Առանց այդպիսի ցուցմունքների բացառում է, որ նաև վարույթ իրականացնող մարմինը, նախաքննական մարմինը և դատախազությունը թույլ տային, որ գործը հասներ այստեղ, և ընդհանրապես մեղադրանք առաջադրվել այդ բովանդակությամբ։ Սա նշանակում է, որ պարոն Նողոմյանի կասկածը, որ կան մարդիկ, որոնք Սահմանադրական դատարանի անդամներ, որոնք հարցաքննվել են, բայց նրանց ցուցմունքները թաքցվել են մեզանից։ Հակառակ դեպքում դրանք պետք է լինեին գործում, որովհետև առանց դրանց մեղադրանք լինել չի կարող։ Շատ լավ։ Հայտարս չի արուսը, ինչ չէ շատ։